3 տարեկանից ես եմ խնամը, մինչև հիմա ինքը 53 տարեկանա, այն ժամանակ աշխատել եմ, առողջ եմ էլ, կինս սաղայել է, աշխատել ենք, մեր ռեխին պահել ենք, ոչ մեկին չենք դիմել։ Կինս մահացել է, նրանից հետո ծանրաբեռնվել եմ, էլ հնարավորություն չի էլ, 30 մանետ ես եմ ստանում, 16 մանետ ինքնա ստանում։ Դրանով կոմունալ վարձերը, ԵՍԿՕՄ, ԱԽ, ՍԱՊՈՒՆ եւ այլ եւ այլը չի ստացվում։ Տեղս շատ նեղացավ, երկու հատ դիմում գրեցի մասպետարան։ Դիմեց, որ ասի, սենց ինքը հիվանդա, չենք կարողանում ապրենք, գյուլա գնանք, խնդրում եմ մի քիչ ֆինանսապես օգնեք, որ երեխիս համար դեղեր առնեմ։ Իրանք էլ ինքնա մասպետը չէ, մասպետը ներողություն լավ մարդ է, շատ լավ մարդ է, նրան չտիհա, ընտեղի աշխատողներնի նովին ասին դիմում նստի վետիր գնա։ Դիմումն էլ վեր եմ դրել, գնացել եմ մի ամսից հետո պատասխանն եկելա, որ ինքը 16 մանետ փողաստանը մենք չենք կարա օգնենք։ Որ դիմումը մասպետին հասներ, մասպետը շատ լավ մարդ է, տելևիզոր մերևմա, որ նա բարի մարդ է, երևմա, բայց դե նա չի ասել, երկու դիմումն էլ ինձ թվում է, թե մասպետին չի ասել, այդպես էլ։ Փալեկնին գալ գնում ես, ասում ենք նա հիվանդին բեր, հիվանդին 3 մարդ պտի լի, չեն գատուն, չեն գատուն։ Սրան էլ 3 մարդ տի լի, որ շարջի ես բեր ունեմ մխկտալ է ոսկորներն իրարի ծլմա, ոս տանեմ պալիկլինիկա, նեղ մասնագետությունա, մենք իրանք չունենք, տուն գանք։ Դե չունեք ջաններ ու ծաղլի, բա չունեք ինչ անենք, չունեք այսպես է, շտաբօգնություն զանգում ես, նույն բանն է, խայտառակ են անում, սպանում են, ներվային են գցում, չես իմ դրանց կուշտը, որ դիմում եմ այդ առողջապահությունը, վայ նիդայի բող, դրանց երեսը չտենամ, գլուխը լվանում եմ, ոտները լվանում եմ, բայց լողացնել ու ախնել պտի մի մարդ ճարես, մի 5000 դրամ տաս, որ կա մի կերպ լողացնի, ես իմ աղջկան օջեմ, լողացնին էլ ըստի 10 դիկեմ տնեմ, աթորը տնում եմ այդ 10 դիկի մեջ, շորեր էլ տնում եմ, ինքը վրին նստում եմ, երկու հետ ճուր են կացում, երկու տարենում հետ։ Այդպես է, ուրիշ ոչ մի ճարել չկա, այդպես է, էլ ոչ մի հնարավորություն չկա։ Յոլայն կնում մի կերպ ծերը ծերին հասցնել է, չենք ուտում, չենք բանանում, բայց տալիս եմ դեղերին, դեղերին եմ տալի, այն որը, որ իրան պետք է։ Այստեղից մինչև ենտեղ գիշերցերեք, խիվախեցար մերնեմ, սզուա տալի գիշերցերեք մխկտմա, լացալըմ, այդպես է, կյանքն էսպես է, առաջվա երկիրը չի, որ ինժիները լի, պրոմյության նախագահը գնաց դիմես, ասես սենսա հարցերդ լուծեն, ում դիմես, ինչին գնաս, ուր գնաս, ում ասես, ոչ մեկին, նորից եմ կրկնում, լավ մարդիկ շատ քիչ կան, խիղճ մարդիկ, ով որ խիղճ ունի բան, այն որ չունի, ռակը կբուժվի, չէ, սրանք ռայը ինչ կամ ունենան, ասում են մենք ունենանք, Հիվան նոա, այ իմ ռեխենա իմ ջաննացամ, ես եմ, բայց նա շատ պետք նա էլի, այսպեսի մի միլիոն մարդ թող մեռնի, պահ, դիհար դու, հետո ես մեր բժշկությունն էլ, բժշկությունն ասում են, բայց սա դեմ ես դատախազը, որ դատը մատնում առաջի երկրորդ մաս, երրորդ մաս, առաջի կարգ, առաջի կարգարի անտարմը փետա կտրեմ, կամ զպո ավարեմ, սրան էլ առաջի կարգ դնեմ, պտի դի նշանակություններ ունենա, որ իրան չես կար ամեն անգամ խտտես տանես որևէ մի ցանցի կույտ, դակումենտներ տանում ես, բոլորն էլ առաջի կարգ են էլի, էլ չես կարա պատմես նրան, որ ասես այ մարդ հացը կողջին դրած էլի, չի կարա վեր ունի, ջուրը դրած էլի, չի կարա խմի, կողքին, հենց կողքին, չի կարա, դա այդպես է, ում ինչ ասես,